Ադրբեջանն ու Հայաստանը կարող են ստորագրել Լեռնային Ղարաբաղի տարածքի շուրջ իրենց բազմամյա հակամարտության խաղաղ կարգավորումը, երբ նրանց առաջնորդները հաջորդ շաբաթ հանդիպեն Եվրոպայի գագաթնաժողովում, ուրբ հատ հայտարարել է Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլաևան։ Ակնկալվում է, որ հաջորդ հինգշաբթի Մոլդովայում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին կմասնակցեն շուրջ 47 պետություններ, կառավարությունների և Եվրամիության ինստիտուտի ղեկավարներ։ Դիվանագիտական աղբյուրների փոխանցմամբ կուլիսներում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բարձր մակարդակի բանակցություններ կանցկացնեն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Մենք հույս ունենք, որ հունիսի 1-ին Քիշինևում վերջապես կստորագրվի խաղաղության պայմանագիր, Փարիզում լրագրողներին հայտնել է Լեյլա Աբդուլաևան։ Սա պատմական պահ է և ազդակ, որ չպետք է բաց թողնեն նրանք, ավելել է նա։